Mitglied der ersten Kadenzie, mit Golovan Guten Morgen, mein Lieblingsgeld als Recht. Was denn ist der Band, haben wir schon Geld bei, und haben wir Geld bei. Կյանքի քարոզիները օրերից մի օր մեզ բերեցին Սյունիք աշխարհի տատանիքի դպրոց, որտեղ մենք անցկացրեցինք մեր կյանքի լավագույն 3 տարիները, և դրանք մեր տատանեկությունը լցրին գեղեցիկ նշերով։ Կանցնեն տարիներ, և դուք են մեր աշխատողների աչքերում ընտրեք մեր հայացքը։ Շնորհակալ եմ ձեզ։Я сам. Я не знаю. Какой же не так? Или вообще?
Ասերի։ Ելի вообще не видишь. Ելի вообще не видишь. Ելի вообще не видишь. Ага, вот это. Мама мия, Кергуну. Что, сумма, да? Артен сумма. Что?